բոլորը չեն կարող հարուստ ապրել։ Դա բացառված է։ Հայաստանում համարվում է ճոխություն լինել պունկտուալ, լինել պատասխանատու, իդեալական նկարը եւ վիդեոն, որը կա Instagram-ում, իրական կյանքում քիչ ուրիշ է։ Մենք շատ սուտ բաներ ենք տեսնում։ Պատկերացնում եմ, որ ամեն վարքյան եւ ամեն օր դու իրանք երջանիկ, դա չի լինում։ Այն մարդիկ, ովքեր զբաղվում են քո աշխատանքով, նույն բանն են անում են ինչ որ դու։ Իրանց մի վերաբերի որպես կոնկուրենտի։ Իրանց վերաբերի որպես քո գործընկերների։ Как попробовать собрать себя по кусочкам, когда ты столкнулся с такой трагедией, как потеря родителя? Քո ծնողը իր կյանքից հետո ոնց է ուզում քեզ տեսնի, կոտրված, ջարդված, լացող, չէ։ 3.5 տարի մենք ամեն ինչ անում էինք, ամեն ինչ փորձում էինք, որ ինչի չի լինում, չկար ոչ մի պատճառ, որ մենք երեխա չունենանք։ Ցկտեք ունենալ ձեր կողքին այնպես մարդ, որ ի վագոն, ի ոդու, մյուս տարի ես ուզում եմ հայտարարեմ համերգների տարի, նմանպայման Երևան, Մոսկվա եւ Լոս Անջելես։ Араме, добро пожаловать в Москву. Что стало поводом вашего приезда в Москву? Начнем с этого. Մեր սիրելի ձախ Հարութը, Հարութ Փամբուկչյանը, այստեղ մենամերգ ուներ Life Arena սրահում եւ քանի որ մենք ունենք զուգերգ Հարութ Փամբուկչյանի երգ, ես որոշեցի դառնալ մասնակիցը նրա համերգի եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել Ռուսաստանաբնակ մեր հայրին, որ եկան եւ դարձան մասնակիցը այդ համերգի, այդ լավ երեկոյի։ Я знаю, что вы родились в Армении, но в какой-то момент, если правильные источники информации, в возрасте 10 лет вы переехали в Ростов. Ваша семья переехала в Ростов. Как вас тогда встретил Ростов? Ես լավ չեմ հիշում այդ սկիզբը հենց այդ առաջին օրերը, բայց ես հիշում եմ, որ ձմեռ էր, երբ որ մենք տեղափոխվեցինք, եւ ես հիշում եմ, որ մենք լացում էինք, որ չենք ուզում այդտեղ ապրենք։ Հիշում եմ, որ մենք ընկերներ չունեինք այդ սկզբի հատվածում ու մեզ համար շատ դժվար, մենք անելիք չունեինք, մենք իջնում էինք բակ, մարդ չկար, որ հետեւներ խաղայինք կամ երեխա էինք կամ գոնե կռվեինք, մի բան անեինք։ Բայց հետո ամեն ինչ փոխվեց, որովհետև մենք արդեն սկսեցինք այնտեղ սովորել, մենք սկսեցինք արդեն ձեռք բերել լավ ընկերներ եւ այդ ժամանակ ես սկսեցի ակտիվ մասնակցել դպրոցի բոլոր process-ներին, երգի վերաբերյալ, սպորտի վերաբերյալ, կավեն եմ խաղացել առաջին անգամ այստեղ Ռուսաստանում 93 թվականին։ Այդպես ամեն ինչ փոխվեց եւ մենք ինտեգրվեցինք արդեն, հա, ռուսական իրականության մեջ եւ սկսեցինք ապրել արդեն այս հասարակության մեջ, որ ասեմ մեր համար շատ դժվար է եղել այդ ամբողջ process-ը իբրև հայ, կստեմ, որովհետև Ռոստովը ինքը շատ ինտերնացիոնալ քաղաք է եւ այնտեղ հեշտ է այդ առումով, ազգերը շատ են։ Եվ մենք արագ սովորեցինք այդ ամեն ինչին, ձեռք բերեցինք հրաշալի ընկերներ, ունեցանք հրաշալի պատանեկություն, երիտասարդություն։ А вы в Ростове еще в институт, да, поступали? Да. Какой и на кого вы учились там? Институт управления бизнеса и права, юридический факультет. Ну, бизнесменом вы тоже являетесь частично, поэтому пригодилось, можно сказать. Ես ավելի շատ իրավաբանական կրթություն եմ ստացել, այսինքն ինստիտուտը ինքը կոչվում էր բիզնեսի պրավա, բայց ես իրավաբանական ֆակուլտետում էի եւ այնտեղ սովորեցի, ճիշտ է կիսատ մնաց իմ ուսումը, որտեղ ես արդեն եկա Հայաստան, բայց բավականին հետագայում ինձ գոնե օրենքների իմացությունը չէ, բայց այդ հմտությունը, այդ ինքնապաշտպանության օրենքի դաշտում ինչ որ չափ ինձ օգնում է։ Ну, общая эрудиция все равно какая-то формируется. Яркий. Потом в какой-то момент после вы решили переехать в Армению. И это уже было, я так понимаю, ваше осознанное решение. Да. Вот что вас подвигло на переезд? 2004-ին ես մասնակցեցի Մոսկվայում մի մրցույթի, որը Песня года в Армении։ Այո, որը դարձավ ճակատագրական, այսպես ասած, որտեղ մինչև այդ մրցույթը ես իհարկե շատ մասնակցություններ եմ ունեցել տարբեր մրցումների,
ու այդ հենց 2004 թվականի պատահական հայտնվեցի ես այդ մրցույթում, ես տանը քնած էի, երբ որ իմ ընկերը զանգարեց, ասեց, ես ինչ-որ իրադարձություն կա, երբ որ եկա Մոսկվա, ես տեսա, որ բոլորը իրար ճանաչում են, համբուրվում են բարևելուց, ընկերներ են, բոլորը Հայաստանից էին եկել, ժյուրին էլ էր Հայաստանից եկել մասնակից։ И только вы из России, да? Մենակ ես էի, մենակ եկել վերջը, այդտեղ ինչ-որ տեղ զբաղեցրեցի առաջին փուլում, ինչ-որ առաջին հորիզոնական բան, այսպես, ու Հրաչ Կեշիշյանը ինձ մոտիկացավ Վարդուհի Վարդանյանի եւ Անդրեի խնդրանքով, թե հուշումով, այսպես գիտեմ ես, որ նրանք են հուշել, որ կարող ես այս տղային այն ժամանակ շատ մոդայիկ էր պրոդյուսեր լինելը, նոր էր Հայաստանում այդ շոու բիզնեսը մի քիչ կառուցվում։ Այդպես ինքը ասեց, որ ուզենաս գաս Հայաստան, այս իմ հեռախոսահամարն է, ես քեզ կօգնեմ, դա իմ համար մեծ հրավերք էր, որովհետև ես միշտ դրա մասին երազել եմ, սպասել եմ այդպես ինչ-որ մի բանի։ Եկա եւ ասեցի, sense բան կա, ծնողներս միանշանակ ասեցին գնա, անպայման գնա, փորձի։ Իհարկե դժվարությունները հենց այդտեղից սկսվեցին։ Իմ կյանքի հիմնական դժվարությունները սկսվեցին, երբ որ ես եկա Հայաստան։ Բայց էլի, գիտեք ինչ, ես կյանքում շատ եմ սխալվել, բայց անընդհատ այդ սխալները չի եղել ճակատագրական ինձ համար, ես դրա համար շատ երջանիկ մարդ եմ, և Հայաստանում, Երևանում, այդ պրոցեսի ժամանակ, երբ որ ես պետք է կայանայի, ես անընդհատ սխալներ էի գործում, սխալ մարդկանց հետ էի հանդիպում, բայց սպասում էի գլխավոր մարդուն, ով ինձ ասեց արի Հայաստան, իսկ ես երկար ժամանակ իրան ման էի գալիս, հետո Սամվել Գրիգորյան ինձ շատ օգնեց այդ հարցում, արդեն ճար չկար, ես վերադառնում էի արդեն Ռոստով, որտեվ ես մտածեցի, որ հերթական տենց ինչ-որ չստացված բաններ։ Սամվելը օգնեց, Հրաչին գտանք, Հրաչը արձագանքեց, սենց հերթով։ Я правильно понимаю, что то есть вы тогда хотели как раз-таки строить карьеру в Армении, то есть в России не очень хотели? Ես կսատեմ, որ ասեմ, в России не очень хотел, որովհետև ես առհասարակ իհարկե միշտ երգել եմ հայերեն, ու մենք բացառապես ասենք բանին, հա, մրցույթներին երաժշտական երգել եմ ռուսերեն, հայերեն նաև հայերեն, բայց հիմնականում ռուսերեն։ Եվ մեր անսամբլում Արևիկում, որտեղ որ ես երգում եի, ես մենակատար էի իբրև հայ երգիչ, այսինքն ես երգում էի ժողովրդական երգեր, մենք երգում էինք պատարակներ, կոմիտաս, չտա ջազել էինք երգում, գերշվին էինք երգում, միշելով տենց 6 ձենով, այսինքն հետաքրքիր բան կար, ռեպերտուար կար, բայց հայկական երաժշտության տակ եմ ես մեծացել այն առումով, որ շատ եմ հետևողական եղել հայ երաժշտությանը եւ անընդհատ կրկնել եմ մանավանդ ժողովրդական երգեր, միշտ սիրել եմ, միշտ երգել եմ ու առաջնահերթ ինձ համար եղել է դա։ Իսկ Ռուսաստանում ես նույնիսկ չեմ էլ փորձել, որովհետև դա ինձ համար մի հատ անհասանելի մի բան էր թվում։ Почему? Իրականում այդպես էր, որովհետև տեսեք, ստեղ իրականությունը մի քիչ ուրիշ է։ Այստեղ կայանալու համար, այսպես ասեմ, нужно придумать что-нибудь другое, այսինքն միայն բերանը բացել երգելը մի քիչ շատ քիչ է, այստեղ շատ ավելի դաժան է դաշտը, քան Հայաստանում։ Հայաստանում եթե քեզ ժողովուրդ ընդունեց, ոչ ոք տարբերակ չունի քեզ չընդունելու։ Կարևորը դա է։ Այստեղ մի քիչ ուրիշ են կանոնները, եւ ես այդ կանոններին պատրաստ չէի, ես չէի կարող այդպես շարժվել։ Ես երիտասարդ էի, ունեի ամբիցիաներ, ունեի պրինցիպները, շատ ուրիշ էր, էլի գիտեք ինչ եմ ասում։ Հիմա եթե ժամանակը հետ տային, ես նույն ձև կվարվեի, ամենայն անկեղծությամբ, որովհետև հիմա ինձ համար որպես այդպիսին ռուսական դաշտն էլ կարա բաց լինի։ Եթե ես մի քիչ ուզեմ, մի քիչ ժամանակ եւ ռեսուրսներ տրամադրեմ, 100%։ Կարող է ստացվել, չգիտեմ կստացվի թե չէ, բայց կարող է ստացվել։ Իսկ հայկական իրականության մեջ նախ չեմ ուզում ցածրացնել ռուս հանդիսատեսի արժանապատվությունը կամ կարևորությունը, բայց հայ հանդիսատեսը շատ ավելի ջերմ է ու կարևոր է ու գնահատող է ու շատ դիր է, նաև խիստ է եւ պահանջկոտ, քան ռուս հանդիսատեսը։ Ես երազում էի ունենամ տեսահոլովակ, սեփական երգ եւ ունենամ համերգներ։ Չեն լսեց, որ բաների մասին է երազում, ստացվեց։ В самом лучшем виде сбылась ваша мечта. Կարծում եմ շատ ավելին, քան ես կարող էի պատկերացնել։ Здорово.
Араме, ваша личность была частично сформирована в России, так как вы какой-то период времени здесь жили. И мне интересно, как вы считаете, вот какие качества вашего характера, они были сформированы именно вот за счет того, что этот отрезок пути был прожит вами в России? Հիմնական իմ բնավորության այդ կարևոր բաները իհարկե կառուցվել են այստեղ։ Ես շատ պատասխանատու մարդ եմ։ Ես շատ ազնիվ մարդ եմ։ Տեսեք, ինչ եմ ես իմ մասին, չես ինձ ասում, որ ես կարող եմ վստահ դա ասել։ Այդ ազնվությունը ինչ նկատի ունեմ, տեսեք, ինձ կարելի է վստահել։ Ինձ կարելի է վստահել, այո, ինձ կարելի է վստահել։ Իմ ընկերները կարող են ինձ վստահել, ինձ կարող են վստահել։ Եվ ես կարծում եմ, որ մարդու ամենագլխավոր բանը ինձ համար, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, որ ես մարդուն գնահատում եմ ու կարող եմ 100%-ով նրան տրվել, բացառապես նրա ազնվության համար։ Согласна. Ինքը կարող է մի քիչ գեշ լինի, մի քիչ չաղ լինի, մի քիչ կոլոտ լինի, մի քիչ խմող լինի, մի քիչ, չգիտեմ, անպատասխանատու լինի, բայց եթե ինքը ազնիվ է, ինձ համար դա գերագույն արժեք է։ Եվ այդ ամեն ինչը ես ձեռք եմ բերել այնտեղ, երբ որ ես եկա Հայաստան ու երբ որ ասացին վաղը 2-ին հանդիպում ենք, հիմա ես մի հատ կենցաղային սաթից օրինակ եմ բերում, ու այդ վաղը 2-ը դառնում է 2 ամիս հետո 4-ին, ինձ համար դա զարմանալի է, ոնց կարելի է տղամարդ ասում է վաղը 2-ին հանդիպում ենք ու ինքը իր խոսքը չի պահում, կամ 2 շաբթի արի ես քո գործիքավորումը կտամ ու այդ 2 շաբթին մյուս տարի 2 շաբթին է։ Այսինքն բաները մինչև հիմա են զարմացնում եւ ես կարող եի փոխվել, հարմարվել, չէ, բայց ես չեմ կարող այդպես։ Ես հատուկ մի օր ուշացել եմ մի հատ հաղորդման, որտեղ հաղորդավարը պետք է գար ենթադրենք 2-ին, ես հատուկ եկա 2:40, ես ավել չկարողացա ուշանալ, որտեղ ամեն տեղ գնում եմ։ То есть даже в таких сферах где нужна четкость. Հա, ես գնում եմ ժամանակին, բայց միշտ ինչ որ մի բանի սպասում եմ։ Այս անգամ ուշացա։ Ну то есть это вроде не дружеская встреча, а рабочая, но даже Это рабочая встреча, интервью։ Հիմա ոնց էր դեմ դուք ստեղ չլինեք։ Ու ես եկա 2:40 ու 1 ժամ սպասեցի, մինչև հաղորդավարը գա։ Հասկանում եք, նմանատիպ բաները ինձ նենց էին զարմացնում, ասում եմ, լավ, ոնց, ինչ եմ զարմացնում, ուղղակի հիմա ուրիշ ձև եմ արդեն արձագանքում, ռեակցիան ուրիշ ձև եմ տալիս։ Այս բաները ինձ մեջ կառուցվել է ու ես հիմա ամեն ինչ անում եմ, որ գոնե իմ երեխաների մեջ այդ հատկանիշները իրանք ունենան, այսինքն այդ առանձնահատկությունը, որը Հայաստանում համարվում է ճոխություն, լինել պունկտուալ, լինել պատասխանատու, դրանք ես փոխանցեմ իմ երեխաներին։ А есть что-то еще вот в менталитете, что для вас было ново, когда вы переехали, но при этом вы не хотели подстраиваться, ну, кроме пунктуальности? Անկեղծ ասեմ, ինձ շատ զարմացրեց, որ մի երկրում, որտեղ ապրում են միայն հայեր, կարող են իրար չսիրել, իրարից բամբասել։ Ես այսպես բաների վրա զարմանում էի։ Ես զարմացա, որ Հայաստանում կա ծերանոց։ 2005 թվականներ ես զարմացա, որ ասենք ոնց ծերանում, անկատուն, որտեղ մենք Ռուսաստանում ապրում ենք եւ մեր համար Հայաստանը մի հատ սուրբ վայր է, որտեղ այդ բաները տեղ չունեն։ Բայց դա պետություն է, էլի սուրբ է մեզ համար, բայց դա պետություն է, որտեղ ամեն ինչ էլ կարա լինի եւ երևի թե պետք է լինի, չեմ կարող ասել, հա։ Ոնց թե մեր հայ ծնողը կամ մեր հայ երեխան կարա հայտնվի այդպես բան։ Ինձ համար դա շատ sense абսուրդային եւ զարմանալի է, որտեղ երբ որ մենք Ռուսաստանում հայ էինք տեսնում, չէ՞։ Հիմա մի քիչ ուրիշ է, որտեղ համ շատացել են հայերը, համ Հայաստանի հետ կապն է շատացել, բայց էլի հիմա որ մենք հայ ենք տեսնում, մենք գոնե արձագանքում ենք, բան, իրար հասկանում ենք, որ մենք այն ժամանակ հայ ենք տեսնում, վայ մոտիկ անում ենք, դու հայ ես, հանուտի, որտեղից եք եկել։ Родная душа։ Ու այդ մտքով ես եկել եմ Հայաստան, բոլորը հայ են, բայց ամեն ինչ նենց չի, ոնց որ մենք պատկերացրել ենք ապրելով Ռուսաստանում։ Այդպես բաները մի քիչ ինձ համար ցավոտ էր եւ զարմանալի, բայց ժամանակի ընթացքում արդեն հասկանում ես, երբ որ մի քիչ էլ հասունանում ես, դու էլ մեծանում ես, հասկանում ես, որ ամեն ինչ այդքան գունավոր ու հեքիաթային չի, ոնց որ դու պատկերացնում ես, առհասարակ կյանքը։ В начале вашей карьеры, по вашим словам, вы были достаточно скромным, скажем так, как вы сказали, непробивным. Но сейчас мы видим такой результат, что вы заслуженный артист Армении, у вас огромная армия поклонников, большой репертуар популярных песен. Ну, одним словом, вы звезда. Получается, тише едешь, дальше будешь. Это мудрая пословица?
Գիտեք ինչն է հարցը, ես ասացի մեր հարցազրույցի սկզբում, որ ես շատ եմ սխալվել, բայց դա ինձ համար չի եղել ճակատագրական։ Այնպես չի իմ բոլոր արած քայլերը ճիշտ են եղել ու ես այդպես ստրատեգիա եմ ունեցել, իմացել եմ ուր եմ գնում, այ հիմա բան։ Իդեպ ասեմ, յուրաքանչյուր երգիչ, որը որ այս ասպարեզի մեջ է, ինքը ստրատեգ չի։ Մենք շատ վատ ստրատեգներ ենք երգի ընտրության հարցում, համերգների սեզոնի հարցում մենք շատ բան դրանում չենք հասկանում, որովհետև ամեն երգ, որ դու երգում ես, քեզ թվում է դու լավ երգ ես, այս երգը լտես, բան, քեզ թվում է դու սխալվեցիր։ Ու մի հատ երգ ես երգում, որ պարզապես երգել ես, տեսնում ես, ժողովուրդը արձագանքեց, այսինքն այս երգը ստացվեց։ Այնպես որ այդ հատուկ քայլերը այդպես ինչ-որ այ հիմա ես պետքա բան անեմ։ Իհարկե պլաններ գծում ենք, իհարկե հիմա ես հաջորդ տարվա, ասենք, մեծ պլաններ արդեն ունեմ, գծած, որ ես պարտադիր պետք է անեմ։ Բայց դա ստրատեգիա չի, դա պարտադիր պայման է, որ իմ պրոֆեսիոնալ գործունեության մեջ պետքա լինի։ Ուղղակի երևի Աստված կամեցել է, որ ես լինեմ այնտեղ, որտեղ որ ես հիմա կամ։ Ես դες ամենայն անկեղծությամբ եմ ասում, ես դրան շատ եմ հավատում, որ այդ գործոնը շատ ուժեղ աշխատում։ Եթե ես մի քիչ ուրիշ ձև վարվեի, չգիտեմ, մի քիչ կամքից թույլ լինեի, այն ամեն ինչ որ ինձ տրվում էր, ես մսխեի, հա, ասենք ռուսերեն ասած ռազբազարիվեցյանը, ես կարող եմ հիմա ուրիշ տեղ լինել, ես կարող եմ ես հիմա այստեղ չէ, բայց այն մի բանը, որ ես ճիշտ եմ արել, ես միշտ գնահատել եմ այն ինչ որ ես ունեմ, ես միշտ ձախողելու դեպքում ման եմ եկել ինձ մեջ խնդիրը պետք է սենց ստացվեր։ Ինչու էսպես եղավ, հա, որովհետև չեմ ասում, այ Պողոսն էր մեղավոր, որ սենց եղավ, այ որ Պետրոսը սենց բան չաներ, այդպես չէ, ես օրինակ այդպես բան չեմ արել։ Միշտ ինչ որ մի բան, եթե ինչ որ լինում է, չէ, ժամանակահատվածներ, պերիոդներ, չէ, քո կյանքում, որ այդպես անհասկանալի է։ Ես ման եմ եկել իմ մեջ ու փորձել եմ դրա վրա աշխատել ու շտկել։ Երևի սա եղել է իմ ամենագլխավոր ու կարևոր բանը, որ ինձ առաջ է տարել եւ անընդհատ աշխատելը։ Եթե նայեք իմ ամբողջ գործունեությունը, չկա երևի 1 տարի, որ ես գոնե մի 3 տեսահոլովակով կամ համերգային շրջագայություններով կամ ինչ որ մի բանով աչքի ընկած չլինեմ։ Ես երբեք դադար չեմ վերցրել, ասեմ թող ինձ կարոտեն։ Բա որ մոռանան։ Ինքան կարոտեն, որ մոռանան, ճիշտ է։ Այս կարգավիճակում արդեն իհարկե մոռանալ երևի չեն մոռանա, երևի չեմ կարող ասել, բայց քո կարիերայի այդ սկզբում դու անընդհատ պետքա դու քեզ հրես, դու քեզ անընդհատ օգնես քո աշխատանքով։ Լավ է, երգը վատն է, հիթ չի, կապ չունի, դու պետք է անընդհատ շարունակես, փորձես։ Բոլոր աշխարհի պոպուլյար երգիչները ունեն ընդամենը 0.3 կամ 4% հիթ իրանց 100%-անոց երգերի մեջ, բայց իրանք աշխարհի դեմքերն են։ Պարտադիր չէ ամեն երգը հիթ դառնա, դա անհնար է։ Դա անհնար է։ Ամեն երգ գտնում է իր լսողին։ Նրանք ինձ մեկ-մեկ մոտիկանում են, նենց երգեր են հիշացնում, ասում դուք լուրջ եք, ասում այս երգը նենց էի սիրում, արում իմ միակ սիրելի, ես եմ այդ երգը մոռացել։ Դուք հասկանում եք, որ մարդիկ մոտիկանում են, ասում են, այս երգը ինչ երգ է երգի։ Այնպես որ Գլխավոր бана անընդհատ գործելն է, ես կարծում եմ. Но я хочу подметить, что когда я говорила «тише едешь, дальше будешь», я как раз-таки хотела выделить вашу терпеливость. То есть сейчас люди, они стремятся к более быстрому результату. То есть они как будто бы вот в публичной сфере не готовы проходить вот этот отрезок пути. То есть смотрите, вы говорите, я интенсивно работал. То есть вы воспринимали это как норму, что для того, чтобы достичь результата, я должен работать. И вы терпеливо шли к этому результату. Сейчас, на мой взгляд, вот наше поколение, по крайней мере, исходя из того, что я вижу в Инстаграме, люди стали очень легко себе присваивать разные статусы, разные профессии. Yeah. То есть человек выпустил одну песню, может быть, даже просто спел, и он уже именует себя певцом. И хочется спросить, как это вообще происходит? Вот с чем вы связываете вот эту вот такую легкость для присвоения себе статуса сейчас? Դուք հիմա ուրիշ հարց տվեցիք։ Դրա համար ես կարող եմ այս հարցին ուրիշ ձև պատասխանել, որ երբեք չի եղել այտենց բան, որ այսօր երգ հանեմ ու վերջ վաղվանից ես կանգնեմ Արամեի կամ մնացածի կողքին իբրև երգիչ,
մենք այդպես բան ես չեմ պատկերացնում, որ ես իմ կարիերան նոր սկսեի, ունենայի 1 երգ ու գնայի կանգնեի Թաթա Սիմոնյանի կողքը, ասեի ես էլ եմ երգիչ, գիտես, կլիպ ունեմ։ Տենց չի եղել, մինչև հիմա տենց չի։ Ну вы согласны, что сейчас как-то иначе все? Իհարկե, բայց մինչև հիմա ես չեմ կարող ինձ դասել այդ մարդկանց հետ, ոնց որ ես հիմա Հարութ Փամբուկչյանի հետ ինձ համար մեծ պատիվ է, ես ունեմ զուգերգ, ասեն բանը, մենք նույն հարթակի վրա ենք կամ ես դա հիմարություն է։ Հասկանում եք։ Այո, հիմա շտապում են, որովհետև գերագույն արժեքը նրանց համար ոչ թե դառնալ հայ իրականության մեջ արտիստ, ունենան ծափահարություններ, ունենան շատ համերգներ, կոչումներ, շրջագայություններ, գնան համերգներ տան աշխարհին։ Այո, նրան փող, անեն երգ, գնան երգեն, ստանան փող, ու հայտնի լինեն։ Գնեն իրանց երազած ակնոցները, չգիտեմ, մեքենան, ասեն, այ հիմա ես երգիչ եմ, այդ մեքենայի ռոլին, այս է տարբերությունը, հասկանում եք, բայց ես ամենայն անկեղծությամբ ես փողի մասին առաջին գոնե 3 տարին ես չեմ մտածել։ Ես չեմ մտածել ինչ անենք շատ փող աշխատենք։ Ես մտածել եմ ինչ անենք, որ մեզ ավելի շատ հրավիրեն համերգների, որ մեզ ավելի շատ ճանաչեն, ինչ անենք։ Հասկանում եք, մենք դրա մասին չենք մտածել, երևի մենք պատմություն ենք ստեղծել։ Դրա համար հիմա ես շատ ավելի հանգիստ եմ, քան կարելի լինեի, եթե ունեի շատ փող, բայց անհասկանալի կամ հասկանալի ոմանց համար կարգավիճակում, որ ինձ ձեռ չէր տա։ Ես հիմա իմ կոչումը ոչ մի գումարի չեմ փոխի։ Ես հպարտանում եմ դրանով, ասենք մարդիկա խուսափում են, չէ, ասում են, չէ, ինչի այն մարդը, դու այդ քո հանդիսատեսի արած աշխատանքի արդյունքն է։ Հիմա ոնց որ այդ մարդիկ քեզ տարիներ շարունակ սիրեն, բարձրացնեն, կարևորեն, դու կոչում ստանաս, ու ասես թե գիտեք, այս կոչումը ոնց, դու ազնիվ չես քո հանդիսատեսի նկատմամբ։ Это же ваш труд, собственно. Конечно, դեր համատեղ տրուդն է դա։ Դու տարել ես բոլորին, դու քեզանով վարակել ես այդ մարդկանց, տարել ես ամեն ինչ ստանալու համար, ստացել ես, իմել ասում ես, դե գիտեք, դա ոնց է այդքան էլ։ Չէ, այդպես չի կարելի։ Ամեն ինչը կարևոր է եւ պետք է, եւ ես ուրախ եմ, եւ ես հպարտ եմ, եւ ես շնորհակալ եմ։ У вас в 2017 году был большой сольный концерт в Москве. Вы собрали весь Кремль. Я лично присутствовала на этом концерте, помню эту атмосферу, как мы пели, танцевали. Это было очень здорово. И, на мой взгляд, вашей отличительной особенностью от других армянских артистов является то, что у вас очень хорошо получаются песни на русском. Ну, как минимум, потому что вы хорошо владеете языком, и, соответственно, как бы и подход у вас немножечко более углубленный. И у меня вот возник такой вопрос, когда я готовилась к интервью, не думали ли вы о том, чтобы, скажем так, расширить репертуар именно песен на русском? Потому что мне кажется, что ваш зритель, тот пул поклонников, которые вот любят все армянское, но при этом не знают язык, для них вот ваши песни на русском с армянскими мотивами, это некая такая отдушина. Մենք անընդհատ մտածում ենք դրա մասին։ Ուղղակի էլի երկի ընտրության մեջ է հարցը եւ ժամանակահատվածի։ Հասկանում եք, հիմա օրինակ հենց հիմա ռուսերեն լեզվով երգ է գրվում իմ խնդրանքով, որ այդ երգը արդեն երաժշտություն է գրվում, հետո խոսքեր է գրվելու։ Տեսնենք ինչ երգ կստացվի։ Իհարկե պետք է առաջին ինձ դուր գա, հետո նոր ասենք հանդիսատեսին։ Անընդհատ երգել ռուսալեզու երգեր կարծում եմ պետք չի, անընդհատ, բայց պարբերաբար երգել պետք է։ Զուգահեռ հայերեն, ռուսերեն, տեսեք չեմ հասկանում, չգիտեմ, լավ, վատ, չեմ կարող ասեմ։ Мне кажется, скажем так, обратная связь, что все вот хотели бы, мне кажется, побольше ваших песен. Это просто вам, скажем так, на размышление. Դուք ասեցիք, ես լսեցի։ Мнение из России. Անպայման կփորձեմ մի քիչ շատացնել այդ երգերը ու մի քանի միտք էլ ունեմ իմ հեռախոսի մեջ գրված, որ ես տենց մտքից բաներ եկել գրել եմ, որ հետո դարձնեմ երգ ռուսերեն լեզվով։
կփորձեմ խորանամ մինչև մյուս մենահամերգը Мы очень ждем. Մոսկովյան, որ արդեն պլանավորած է, ռուսական երգերը շատ լինեն, չնայած նրանք քիչ չեն իմ ռեպերտուարի մեջ։ Ես սիրուն երգեր ունեմ, որ ինչի եմ դες վստահացնում, որ ինքս սիրում եմ ու արդեն ապացուցված է, որ հանդիսատեսներ «Ты же моя любимая, ты Горы и лучшая». снега. «Горы и снега», «Убивай меня, но не любовь». А про концерт можно еще пару слов? Это когда планируется? Или пока неизвестно? Մյուս տարվա սկիզբ, մյուս տարի ես ուզում եմ անպայման Երևան, Մոսկվա եւ Լոս Անջելես անպայման։ Լոս Անջելեսի եւ Մոսկվային մոտավորապես արդեն պարզա երբ լինելու, Հայաստանյանը դեռ ոչ, բայց անպայման ուզում եմ մյուս տարի հայտարարեմ համերգների տարի։ Մեծ համերգներ։ Мы уже готовы покупать билеты, очень ждем. Окей. Араме, наверное, вы со мной согласитесь, что сейчас для того, чтобы узнать что-то о личной жизни публичной личности, достаточно просто зайти в соцсети, да, то есть если раньше журналисты охотились, разузнавали что-то, сейчас, как правило, артисты сами делятся какими-то своими личными моментами в соцсетях. И, на мой взгляд, в этом есть какая-то тонкая грань. То есть, с одной стороны, благодаря этому инструменту, любовь зрителя, она набирает обороты для артиста. С другой стороны, ты никогда не знаешь, бывает, ты выложишь какое-то милое видео и получишь какую-то негативную реакцию. Вот на ваш взгляд, вот эти современные реалии, они помогают артисту или в этом есть и минусы, и нужно очень вот как-то мудро к этому подходить? Ամեն ինչի մեջ կա պլյուս կա մինուս։ Ամեն ինչի մեջ, առասարակ կյանքում, ցանկացած բանի մեջ կա դրական եւ բացասական կողմերը։ Այդ ձեր ասած մուդրությունը ամեն ինչում պետքա եւս։ Պես որ պետքա աշխատես համատեղես։ Ես օրինակ ձեզ ասեմ, երեխաներիս հարցում, այո, ես շատ էի պայքարում, որ իրանք չհայտնվեն այս սոցցանցերի, հա, այդ դաշտում, բայց հետո հասկացանք, որ դա գրեթե անհնար է ու անիմաստ է ու տպավորություն է ստեղծվում, որ դու ինչ որ մի բանից վախենում ես իբրև հայտնի մարդ, մի քիչ ուրիշ տպավորություն էր ստեղծում։ Դրա համար ես էդ էլ հանեցի։ Այսինքն, տեսեք, ցույց եմ տալիս իմ երեխաներին, հատուկ ցույց չեմ տալիս իմ երեխաներին։ Ինչ որ լավ բան ուզում եմ կիսվեմ, հա կիսվեմ։ Ուզում եմ իմ երեխայի հետ հենց հիմա նկարվեմ, հա կնկարվեմ։ Իսկ առաջ ես շատ ցավոտ էի տանում, բայց մարդիկ մի քիչ սխալ էին հասկանում, ասում են, չէ, ուզում ենք դե ասենք ումից եք, ինչից եք վախենում, ինչ պետք է լինի, բան, բայց ես իրականում ուրիշ բանից էի վախենում։ Որտեղ իրանք փուչուր երեխա են, իրանք դեռ պաշտպանված չեն, իրանք դեռ չունեն այդ բանը, էլ հասկանում եմ միանգամից դարձնել այդ հանրային քննարկման բան, մի քիչ տենց էի մտածում, երևի թե շատ էի խորացել, այդքան կարևոր բան չի դա։ Ի վերջո իրանք մեծանալու են, իրանք դպրոց են գնում, պարտեզ են գնում, բոլորը իրանք ճանաչում են, բոլորը գիտեն, որ դա իմ երեխաներն են, ասենք, եւ այլն։ Իսկ ինչ վերաբերում է անձնական կյանքին, ես զարմանում եմ, որ մարդիկ պահում են, այսինքն եթե ես լինեի, ես սիրավեպ ունենայի որևիցե մեկի հետ եւ դա թաքցնեի, օքեյ, նորմալ է, որովհետեւ դա արդեն օֆիցիալ քո կինը չի դեռ, դա քո ընտանիքը չի, ինչ որ կարող է մի բան չստացվի, ամեն ինչ հնարավոր է։ Կարող է թաքցնեի, որ ասեի չիմանա, ու տենց եղել է։ Բայց երբ որ դու ունես արդեն ընտանիք, դու ունես երջանիկ ընտանիք, լավ օրինակ կարող ես ծառայել մնացածի համար, ինչի չանես։ Տեսեք ընտանիքը ոնց կարա լինի։ Իհարկե, այդ իդեալական նկարը եւ վիդեոն, որը կա Instagram-ում, իրական կյանքը մի քիչ ուրիշ է, իհարկե։ Բայց վերջին հաշվով դու կառուցել ես մի հատ իրականություն, որով կարող ես կիսվել։ Նույն մարդը, ով որ քեզ սիրում է, քո հանդիսատեսը, ինքը նայում է քո ընտանիքի մոդելին, ասում է, տես, ես իրան սիրել եմ իբրև երգիչ, չեմ սխալվել։ Ես իրան սիրել եմ իբրև մարդ, չեմ սխալվել։ Հիմա ես իրան սիրում եմ որպես ընտանիքի մոդել, վստահ է, որ չի սխալվել, այսինքն ինքը ուզենալու է կառուցի ընտանիք, որը դու ես կառուցել։ Այդ մոդելը դա լավ բան է, դա վատ բան չի։ Եթե դու թաքցնում ես քո ընտանիքը, դու պետք է ունենաս քո պատճառները, դա ամեն մարդու իրավունքն է իհարկե, բայց եթե ես պատճառ չունեմ իմ կնոջը թաքցնեմ կամ իմ կնոջ հետ շրջագայությունները կամ ուրախ պահերը կիսվելու, ոչ որևիցե պատճառ չունեմ, հակառակը, տեսեք ինչքան լավ կարող է լինել ու դուք էլ ձգտեք դրան։ Ձգտեք ունենալ ձեր կողքին այնպես մարդ, որ ի վագոյն, ի ոդու
ամեն ինչ կարա լինի։ Ու չնայած տպավորություն չստեղծվի, որ ես այդպես փիլիսոփայում եմ, այդպես մարդիկ ես մի քիչ այդ դաշտում այդպես ելի եմ ասում խորհուրդ տալուց ես արդեն խուսափում եմ ու վախում եմ, բայց ես ունեմ այն ինչով ես կարող եմ կիսվել եւ ուրախացնել մարդկանց եւ մարդիկ նայեն ասեն այ մենք էլ ենք սենց ուզում ու ամեն ինչ անեն որ այդպես լինի։ Երեխայի դաստիարակության մեջ էլ չէ, որ դու երեխային դաստիարակում ես, դու ինչ որ բաներ որ սովորեցնում ես, դու ուզում ես քո սխալները շտկած, միանգամից փոխանցես քո երեխային, չէ՞, որ ինքը հասկանա, որ սա է լավը։ Նույնն է, հիմա մեզ ցույց ենք տալի, որն է լավը։ Այսպես ձգտեք, այսպես ընտանիք ունեցեք։ Մենք ցույց չենք տալիս արհեստական բաներ իբրև բանը, ինչեր ունենք կամ ընդհանրապես այնպես խնդիր երբեք դրված չի եղել։ Ընդհանրապես, բայց փառք ասում, մենք կարծում եմ ամեն ինչ ճիշտ է, չգիտեմ։ Еще другая сторона медали вот, популярности – это повышенное внимание зрителя не только во время концерта, не только при просмотре твоих песен на Ютубе, но еще и в обыденной жизни. То есть ты можешь просто выйти погулять или прийти в какой-то ресторан, и вот эти личные границы сложно сохранить, потому что люди подходят, да, люди выражают свою любовь. И бывает так, вот я слышала у нескольких публичных личностей, что вот это напрягает, что я хочу прийти спокойно посидеть со своей семьей. У вас какое к этому отношение? Как вы считаете, для артиста это является тоже некой частью неотъемлемой? Տեսեք, ես մինչև ամուսնանալը եւ ամուսնանալուց հետո տարիներ ընդհանրապես դուրս չէի գալիս, ոտով չէի քայլում։ Մեկ հատ ռեստորան կար Երևանում, որ ես գնում էի, որտեղ այնտեղ մարդ չէր գնում, համարյա ու ինքը շատ private sense առանձին տեղ էր։ Где было ваше первое свидание? Да. Հետո ամեն ինչ փոխվեց։ Իհարկե ամեն ինչ փոխվեց։ Հիմա էլ ես որ ասեմ, տենց շատ դուրս եմ գալիս, բայց ես այն պատճառով դուրս չէի գալիս, որ հանկարծ տենց ինձ բանը չտե։ Ես իսկապես ես երթվում եմ, ես ուղղակի ամաչում էի։ Ես ամաչում էի այդ ուշադրությունից։ Ես բարձրանում էի բեմ, հաճույք էի ստանում այդ ուշադրությունից, բայց որ դուրս ես գալի քայլելու, չգիտես քեզ ոնց պայես։ Տպավորությունն է, որ ոնց որ դու դուրս եկած լինես քեզ ցույց տալու համար։ Ну, ես էի այդպես մտածում, հասկանում եք, կամ ինտեղ նստես, այդպես ոնց որ Подходите ко мне. Հա, էլի, այդ դրա հարցն է, բայց ինչ վերաբերվում է հոգնեցուցիչ է կամ վայ, երբեք դες բան չի եղել։ Ես երազել եմ դրա մասին։ Ես երազել եմ, որ ինձ ճանաչեն։ Ես երազել եմ, որ ինձ մոտիկանան, ինձ հետ ուզենան նկարվեն։ Ես երազել եմ, չէ՞ դրա մասին։ Ես ամեն ինչ արել եմ, չէ՞ որ դա լինի։ Հիմա դա եղել է, ոնց որ ես ասեմ, այ գիտեք, հոգնել եմ, բայց մի քիչ ձևական բնույթ է կրում։ Да, вот я как обычный человек могу сказать, что когда я слышу вот от известных личностей такое, что вот, ну, вот люди не понимают, что мы хотим просто отдохнуть, мне вот неприятно, потому что у тебя сразу как будто меняется отношение к этому человеку. Տեսեք, յուրաքանչյուր մարդ, ով է տենց ասում, ինքը դրա մասին երազել է։ Ինքը հաճույք է ստանում այդ մտքից, որ իրան նկատում են։ Եթե դու դուրս գաս ու քեզ չնկատեն, այդտեղ դու պետք է մտածես։ Այդ դու պետք է անհանգստանաս, ինչու քեզ չնկատեցին։ Ես նստած եմ, մի ամբողջ դասարան կարագա իմ հետ նկարվի։ Ես չեմ նեղում դրանից, ես ուրախանում եմ։ Չեմ ասում, դե լավ, դե նստած ենք բան։ Երբեք։ Եղավ իմ մոտ մի պահ, երբ որ ես նոր իմ կարիերան սկսել էի արդեն այդ շատ պոպուլյար բան, դες ասում էի, վայ, դե հոգնել բան։ Բայց շատ կարճ տևեց, էլ եմ ասում։ Տեսեք, սխալներից մեկն է, բայց շատ կարճ տևեց, որ ես ասում եմ, մի վարքյան, դու ապրելով, ասենք, Ռուսաստանում երազում էի, որ ունենաս այս ամեն ինչ։ Հիմա դու ունես այս ամեն ինչը, ինչից ես բողոքում։ Ինչից ես հոգնել։ Еще хочу спросить, я неоднократно слышала в ваших изречениях о визуализации, о силе мысли. Да. Вы неоднократно говорили, что прибегаете к этой методике. Вот насколько эта техника для вас близка, как часто она вам помогает, расскажите. Ես առաջ ֆանատիզմով էի մոտենում այդ ձեր ասացին, իսկ ամեն ինչ դից ուրիշ ձև է։ Ես որ ապրում էի դեր Ռոստովում, ես մտնում էի խոհանոց, փակվում էի, ես մագնիտոֆոնը բարձր միացնում էի, ինչ որ մի բան վերցնում էի ձեռս, կարելի լիներ մազիլակ, կարելի լիներ սաներ, ինչ որ մի բան, որը ու ես ոչ թե միայն երգում էի ու ես իմ երգածից հաճույք էի ստանում։ Ես պատկերացնում էի, որ ես մեծ հանդիսատեսի առջև ելույթ եմ ունենում ու վերջում ես նույնիսկ այդ ընթացքում սենց բաներ էի անում, որ
որ պատկերացնի իբր ինձ այնքան են սիրում, բոլոր իրանց կոտորում են, ես էլ դες բաներ։ Եղավ, հետ ստացվել։ Ու հիմա երբ որ հետ եմ նայում, իհարկե ասում ինչ հետաքրքիր է, դաժե բաներ կա իմ կյանքում, որ եղավ, հենց այնպես եղավ, ինչպես որ ես պատկերացնում էի։ Նույնիսկ իմ առաջին մեքենան, որը ես գնել եմ իմ աշխատած գումարով, այն մեքենան էր, որը որ ես պատկերացնում էի, որ եթե ես փող ունենամ, այս մեքենայից կառնեմ։ Հասկանում եք, ամեն ինչ այդպես գնաց։ Ու մինչև հիմա էլ այդպես է։ Իհարկե հիմա մի քիչ ուրիշ ձև է։ Հիմա ես ավելի պրագմատիկ եմ դառնում, այդ գունավոր երազանքները մի քիչ ավելի վերածում ես, մի քիչ հասկանալով, ծանր ու թեթև անելով, որ երբեմն մտածում կարող է դա պետք չի, կարող է ուղղակի պետք է այդպես երազանքով գնալ առաջ մի օր կլինի, բայց չէ, ինչքան մեծանում ես, այնքան պատասխանատվությունդ մեծանում է, հիմա մենակ դու չես, քո ընտանիքը ամբողջ քո երեսին է նայում, դու պետք է ամեն քո քայլը ոնց որ գծես, բայց հիմա էլ նպատակներ կան, որոնք վիզուալիզացվում են, որոնց վերջնակետը մոտավորապես պատկերացնում ես ու գնում ես դրա հետևից։ Կարևորը չշեղվել, չվերջ գնալ։ Здорово. Араме, шоу-биз – это та сфера, где много конкуренции и, соответственно, интриг. Удается ли вам отгородиться от этого? Փորձում եմ, շատ եմ փորձում, բայց դե չէ, իհարկե չէ։ Ես մի հատ լավ ընկեր ունեմ, որը ինձ մի հատ հետաքրքիր բան ասեց վերջերս, ասում է լսի, այն մարդիկ, ովքեր զբաղվում են քո աշխատանքով, նույն բանն են անում են ինչ որ դու, իրանց մի վերաբերվի որպես կոնկուրենտի, իրանց վերաբերվի որպես քո գործընկերների, ովքեր նույն բանն են անում են ինչ որ դու, պլյուս մինուս, մեկը մի քիչ լավ, մեկը մի քիչ վատ, մեկը մի քիչ շատ, մեկը մի քիչ քիչ։ Ու երբ որ սկսում ես այդպես վերաբերվել, հասկանում ես, որ շատ ավելի թեթև ես տանում ամեն ինչ։ Բոլորս էլ մի նպատակին ենք ծառայում։ Մենք ուզում ենք լավ երաժշտություն, լավ երգ ստեղծենք, որ ժողովրդին դուր գա, սիրեն ու գոնե ինչ որ ժամանակահատված այդ երգով ապրեն, այդ երգը շատ լսեն։ Դա մեկ գերագույն հաճույք է, դա ուրախություն է։ Խոսքը գնում է 0-ից ստեղծած երգերի մասին։ Խոսքը չի գնում թարգմանված երգերի մասին, հա, որը վերջերս չգիտես ինչու մոդայիկ է դառել, թե հեշտ է դառել, ես չեմ հասկանում ինչ է դառել, բայց դա ինձ համար շատ կարմիր գիծ է, որը երբեք ես նախ չեմ արել ու չեմ էլ փորձի անեմ իհարկե։ Դրա համար այդ ինտրիգաներ այդ բանը կա, թող լինի, նորմալ է, թող լինի։ Եթե ինչ որ միտեղ դու մտածում ես, որ ինչ որ միտեղ հետ մնացիր, մնացածները մտածում են, որ քեզանից հետ մնացի։ Մեկը մյուսով է, նորմալ է։ Араме, у вас есть караоке в Армении, называется Араме. Насколько вы вовлечены в это дело или там есть профессионалы, которые, собственно, работают? Այդ կարաոկին 13 տարի է կա, ու այդ կարաոկին առաջին անգամ, երբ որ ես դրա մասին խոսեցի ու սկսեցի, դա իմ երազած այդ պատկերացրած նպատակներից մեկն էր, իդեպ ասեմ, Մոսկվան ինձ համար մուսա հանդիսացավ, Մոսկվայի կարաոկիներից մեկը, որ ես Երևանում ունենամ, այդպես համարժեք Երևանում չկար այդ հասկացողությունը բարձր որակի կարաոկի, ու ես ասի պետք է լինի անպայման։ Ու ստեղծեցի այդ ամեն ինչը, որ ասեմ 100%-ով ես զբաղվել եմ այդ կարաոկի ակումբով, ես կստեմ։ Դա իմ սխալն է, որովհետև ես դա ստեղծել եմ, ես պարտավոր եմ հետևողական լինել, որովհետև դա այդտեղ գումար է ծախսվել, հոգի է դրվել եւ այլն։ Պետք է դու եթե արել ես, պետք է անես։ Բայց ես տենց այդքան մի քիչ ոնց որ չէ, բայց հիմա Дело идет. Ինքը ավելի շատ կա, որովհետև ես ուզում եմ, որ ինքը լինի։ Ես փառք ասու Իրանով չեմ ապրում, Իրանով չեմ հարստանա, Իրանով դից ինքը որպես բիզնես, որ ես դից փայլ ունի ինչ-որ բան, հա, ինքը նեղություն չի տալիս, ինքը ինչ-որ գումարներ աշխատում է, բայց ավելի շատ, որովհետև ես տենց ուզում եմ։ Еще хочу подметить, что тоже говоря о ваших человеческих качествах и отношению к бизнесу, когда был коронавирус, вы были один из первых, кто закрыл караоке, именно исходя из тех соображений, чтобы обезопасить здоровье ваших сотрудников. Это очень похвально. Ну, конечно, люди, да. Араме, я, конечно же, не могу не спросить про вашу прекрасную супругу Анну, которая сегодня присутствует здесь, чему мы очень рады.
Вы та пара искренне, вот чья любовь, она видна невооруженным взглядом, и это ощущается даже через экран. Мне кажется, искренность ты никогда не можешь сыграть. Она либо есть, либо ее нет. И я помню, однажды был концерт в Москве, вы приезжали выступать на этом концерте, и я наблюдала за вами в гримерке, как за парой. И я смотрела, тогда я еще не была замужем, я смотрела, думаю, какой пример, какая любовь, потому что вы заботились друг о друге даже в самых вот таких вот мелочных вещах, просто бытовых. И ты смотришь, ты понимаешь, что как здорово, что есть такая любовь. Как вы считаете, в чем заключается формула вашего счастливого брака? Формула. Интересно. Չկա ֆորմուլա։ Երբ որ մարդիկ իրար գտնում են ու զգում են իրար, այդտեղ արդեն ոչ մի ֆորմուլա չի աշխատում։ Վախենում են բարձր բառեր ասեմ, որովհետև տեսեք չդիտվի էլի, որ ինչ որ բան պետք է անես, որ սենց լինի։ Մենք հատուկ ոչ մի բան չենք արել։ Հակառակը մենք 100 անգամ կարենք իրար հետ չլինեինք, բայց քանի որ մենք իրար շատ ենք սիրել ամենասկզբից ու մինչև հիմա, մենակ էտա պահում, ուրիշ ոչ մի բան հավատացիք։ Մենակ որ մարդիկ իրար զգում են, իրար սիրում են, իրար զգում են։ Իսկ մարդիկ առաջին իսկ դժվարության ժամանակ կտրում են սա։ Այդ սխալ է։ Ես համարում եմ, որ դա սխալ է։ Եթե քեզ հանկարծ ինքը նեղացրեց, դու պետք է հեռանաս, ոչ դու պետք է չհեռանաս։ Պետք է չհեռանաս, որտեղ եթե իրանից հեռացար, մյուսից էլ ես հեռանալու։ Հետո էլ մյուսից ես հեռանալ, դա անverջ հեռանալու ես։ Եթե դու ուզում ես ընտանիք, եթե դու ուզում ես այդ մոդելը, որը որ պատկերացնում ես, դու դրա համար պայքարես։ Դու պետք է ամեն ինչ անես, որ պահես դա։ Իհարկե, եթե չկա ծայրահեղ նենց բաներ, որ աններելի, չգիտեմ, իհարկե դրա մասին չի խոսքը։ Խոսքը նրա մասն է, քեզ էլ պետք է նեղություն տաս։ Որոշ բաներից պետք է զրկես քեզ, իհարկե։ Պետք է անես, ընտանիքը տենց բան է։ Թե չէ, աղջիկները պատկերացնում են, որ իրանք ամուսնացան, ավելի լավ կյանքով պետք է ապրեն։ Շատ լավ է, որ ավելի լավ կյանքով ապրեք, բայց դրա համար պետք է ինչ-որ ուժ գործադրեք, դուք ձեզ ինչ-որ բանից պետք է զրկեք։ Չէ, որովհետև դա ընտանիքը, դա պատասխանատվություն է առաջին հերթին։ Ձեզ թվում է ես չի ուզի ապրեին ես ոնց որ ապրել եմ մինչև ամուսնությունը։ Հիմա արդեն չեմ ուզում, բայց բոլորն եք ուզեն ազատ ծնվեն ու մինչև կյանքի վերջ ազատ ապրեն, ունենալով ընտանիք, ունենալով, դա չի լինում։ Պարտադիր ինչ-որ մի բանից պետք է զրկվես, 5 բանից պետք է զրկվես, 15 բանից պետք է զրկվես, որ ունենաս երջանիկ մթնոլորտ ընտանիքի մեջ։ Երբեմն հանդարտ, երբեմն երջանիկ անսահման, այդ երջանկությունը, գիտեք ինչն է հետաքրքիր, որ պատկերացնում եմ, որ ամեն վայրկյան եւ ամեն օր դու իրանք երջանիկ, դա չի լինում։ Չէ, չի լինում այդպես, այ մարդ երջանկությունը վերջին հաշվով նայ, դու նայում ես քո երեխաները առողջ են, դու սիրում ես այն մարդուն, ում հետ նույն անկողինն ես կիսում։ Առավոտ արթնանում ես, սիրում ես այդ մարդուն։ Երեխաներիդ 5 ժամ չես տենում, կարոտում ես։ Սա է երջանկությունը։ Երեխաներդ կուշտ են, տաք են։ Սա է երջանկությունը։ Երջանկության մի մասը, հա։ Իսկ ինձ բանը նվեր տվեց, այսօր չտվեց, վաղը մոռացավ, նորմալ է թող մոռանա, մի օր էլ չտա, դու ինչ գիտես ինչի համար չտվեց։ Ամեն ինչ, գիտեք, երջանկությունը մի քիչ շատ բան է, էլի, նյութականացվել է։ Անպայման մատերիալիզовалось, ու դա շատ վատ է։ Այսա կարամ ասեմ, որ հաստատ վատ է։ Այն երիտասարդ աղջնակներին, ովքեր ուզում են այդպես գունավոր կյանքով ապրել, մի քիչ ուրիշ բաների վրա պետք է ուշադրություն դարձնեն։ Ամենագլխավորը, որ տղամարդը լինի ազնիվ։ Ինքը ազնվորեն ձեզ սիրի։ Երբ որ ինքը ասում է ես քեզ սիրում եմ, ինքը դա ասի ազնիվ։ Ինքը դա չասի ինչ որ բանի համար։ Ազնիվ ասի, որ ինքը ձեզ սիրում է։ Ազնիվ նվիրվի ձեզ, ձեր ընտանիքին։ Այս է ամենակարևորը։
բոլորը չեն կարող հարուստ ապրել։ Դա բացառված է։ Իսկ եթե դու երջանկությունը փնտրում ես հարստության մեջ, դա էլ կարա լինի ժամանակավոր։ Հարատև հարուստ մարդիկ էլ չկան, չէ՞։ А почему сейчас общество такое? Почему вот те же девочки стремятся к этому? Неужели пока не понимают? Instagram-յան խապկանքն է։ Ես նոր բան չասեցի, չէ՞։ Բոլորն են դրա մասին։ Իսկ դրա հետ համաձայն եմ։ Սոցցանցերի բաց լինելն է, սուտ կյանքի աֆիշիրովեց անելն է։ Մենք շատ սուտ բաներ ենք տեսնում։ Դե մենք հասկանում ենք դրանում, ախր մենք հասկանում ենք, բայց շատ մարդիկ չեն հասկանում։ Ասում եմ, ես էլ եմ sense կյանք ուզում։ Բայց ինքը տենց կյանք ունենալու համար նախ ոչ մի բան չի անում։ Ինքը ոչ մի բան չի անում, ինքը ուղղակի ուզում է։ Ինքը ուզում է, որ իր կյանքում հայտնվի մի մարդ, ով իր համար այս կյանքը կստեղծի։ Չի ուզում, որ հայտնվի մի մարդ, ում ինքը կսիրի, ով ասի դե լավ վաղը կտեսնվենք, իր սիրտը բաբախի, մինչև վաղը տեսնի, ինքը չի уզում։ Այստեղ է խնդրեմը։ Դրա համար մարդկային հարաբերությունների մեջ ազնվությունը շատ կարևոր է։ Я еще хочу подчеркнуть, что вот эта красивая картинка, которую сейчас люди видят, ну вот именно относительно вашей пары, да, что сейчас видит там человек, который заходит в Инстаграм. Красивая пара, у Анны все есть, может быть, кто-то думает, ей повезло, но ведь мало кто знает, какой огонь и воду она с вами прошла. Конечно. И проходит. И проходит. И та любовь, которая у вас есть, я считаю, что ваша любовь, она укрепилась на испытаниях. У вас была назначена свадьба, и в вашей семье случается трагедия, вы теряете папу. Насколько надо быть мудрой женщиной, чтобы найти в себе силы, стать для вас опорой, когда ты сама разбита, ведь для нее это тоже была трагедия. Поэтому вот эта картинка, но что прошла Анна? Это փորձություններից մեկն է, Да. որը եղավ, հասկանում եք, իսկ կյանքում շատ բաներ եւս լինում են, որոնք կարող են թվալ մարդկանց անհաղթահարելի։ Բայց դու պետքա փորձես, գոնե պետքա փորձես։ Տեսեք, այստեղ խորհուրդ տալը շատ դժվար բան է, բայց գոնե պետքա փորձես։ Ոչ թե մի անգամ փորձես, ասես, ես փորձեցի, ինձ մոտ չստացվեց։ Ուրեմն դու մտքով արդեն գնացել ես, արդեն ավարտել ես, արդեն վերջացրել ես այդ պատմությունը։ Դրա համար դու իմ ամեն պատճառման ես գալի, որ դա անես։ Բայց երբ որ դու ամեն պատճառման ես գալիս, որ դու չանես դա, չհեռանաս, չխզես, պահես, այն ինչ որ դու զգում ես, որ այդ քոնն է։ Գիտեք ինչ կա, երբ որ մենք շատ ավելի երիտասարդ ենք լինում, հա, ընդհանրապես մարդիկ, ամբիցիաների եւ պրինցիպների սանդղակը շատ բարձր է։ Բայց երբ որ դու մի քիչ մեծանում ես, հասկանում ես, դու ուզում ես առանց այս մարդու ապրել։ Թե ոչ թե կարող ես, թե չես կարող։ Կարող ես։ Մի ամիս, երկու ամիս, մի տարի, 5 տարի տանջվես, չգիտեմ, կարող ես, կապրես, չէ՞, կուտես, կխմես, կապրես, լույսը կբացվի, աչքերդ կբացես։ Բայց ուզում ես, թե չես ուզում, այս է գլխավոր բանն է։ Երբ որ դու հասկանաս, որ դու առանց այս մարդու չես уզում ապրես, կապ չունի ինքը ինչ անում քո համար։ Այս սա է իսկականը։ Սա իմ կարծիքն է։ Вы как-то сказали, что ваш папа как-то по-особенному в вас верил. А вот в чем это проявлялось, как это ощущалось, как вы тогда в те юные годы это чувствовали? Տեսեք, ինքը ամեն ձև ինձ վստահեցնում էր, որ ես ճիշտ ճանապարհի վրա եմ։ Ամեն անգամ ինձ ասում էր, որ բայց քեզ սիրում են, ասում էր, արամջա, բայց ես զգում եմ, քեզ սիրում են։ Ինքը երբեք ինքն էլ առհասարակ իմ ծնողները երբեք չեն ասել դու ամենալավ երգիչն ես։ Աննան ինձ ասում է, բայց իմ ծնողները չեն ասել։ Երբեք չեն ասել լնայի ոնց ես դու երգում, ու լնայի ոնց են քեզ նայի մի հատ նրանց նայի։ Այդպես բան երբեք չի եղել։ Ճիշտ հակառակը։ Ամերիկից հետո կարող ասեին շատ լավ էր ապրես։ Այն պահը ինչ էր, մի բան լավ չէր, հա, ոնց որ կարող է բանը հուզվեցիր, կարող է, այսինքն միշտ այդ քննարկումը եղել է, որ տպավորություն չստեղծվի, որ ես այսքան լավն եմ, բա իմ մոտ ինչի, բայց ինչի միջև հիմա զվիզդա չեմ, 22 տարեկան եմ կամ 20 այն ժամանակ, հա,
ու համերգներից մեկի ժամանակ հայրը ու գիտեք ինչն է հետաքրքիր, որ ես ամեն ելույթից առաջ զանգում էի իրան։ Որտեղ ուզում ա լինեի, Հայաստանից դուրս, ամեն ելույթից առաջ մի պապ ջան բեմ եմ բարձրանում։ Լավ է տղես։ Մի քանի խոսք։ Ու տենց, երբ որ ինձ տվեցին տարվա լավագույն երգիչ 2007 թվականին։ Ես իր հայացքի մեջ տենց հանգստություն մի հատ տեսա, որ ստացվեց, էլի երևի ինքը ինչ-որ բանի համար անհանգստանում էր։ Դա ես արդեն պոպուլյար էի, բայց երբ որ տենց ինչ-որ մի հատ կնիկ դրվեց, էլի կոպիտ ասած, երևի իր համար չեմ կարող ասել։ Ու երբ որ ես եկա Հայաստան, հայրս ինձ ասեց գնա, տղա ջան, ասեց գնա։ Ասում պապեց այնտեղ բան, ես հարուստ ընտանիքից չէի այդ ժամանակ, այդ Հայաստանում տեստապահություններ ես Ռուսաստանից եկել եմ լիքը փողերով, դրա համար դարձել եմ այն ժամանակ կար այդ կարծրատիպը։ Ասում բայց այնտեղ sense գումարներ, ասում էր դու գնա, դու ինչ գործ ունես, դու գնա։ Որտեղից եղավ այդ տեսահոլովակների գումարները, գործիքավորումների գումարները, ձայնագրությունների գումարները, ես տենց էլ չիմացա։ Он вам помогал, да? Он, конечно. Ինքն էր անում, չիմացային առումով որ չկար այդ տենց գումարներ։ Он доставал այդ գումարներ, հա։ Ու փառք Աստծուն, որ ես դա տևեց ընդամենը 1 տարի։ Հետո արդեն հակառակ process սկսեց։ Արդեն ես գումար էի վաստակում։ Արդեն ես էի օգնում։ Ես էի իմ հարցերը լուծում։ Հետո ես տուն առա Երևանում, իմ տանիքին բերեցի Երևան ու տենց շարունակվեց։ Եվ ես ինձ համար չեմ ուզում ասեմ չեմ այդ բառերը ասում, բայց ես իրան միշտ մտքով էլ ասում եմ, որ ինքը իմ մուսանա։ Եկեք ես իմ մորը աշխարհի չափ սիրում եմ, դրա մասին խոսք չկա, չէ՞, ասենք։ Ես իմ ուրիշ բանի մասին եմ ասում։ Մամաս ուրիշ ձև էր այդ ամեն ինչի մեջ։ Իր դերը, իր այդ ուրախությունը երեխու պես էր ուրախանում։ Ինքը ուրիշ ձև էր, ես ուզում էի անընդհատ իրան գոհացնել։ Անընդհատ իրան գոհացնել, որ մի վարքյան չմտածեր, որ ինչ-որ մի բան կարողանես չգնա։ Ու այդ մուսա որ ասում եմ, ինքը այնց է դա։ Ես անընդհատ ուզում էի իրան գոհացնել, ու իրան ինքնից առաջ էր բրդում անընդհատ էլի։ Հեսա։ Бывает так, что вы сейчас нуждаетесь в его совете, обращаетесь, и вот каким-то чудесным образом к вам приходит ответ. Ես նրա կարիքը ունեմ միշտ ամեն օր։ Ես ուղղակի չեմ խորանում։ Ես որ խորանում կարող ես չեմ շատ ծանր լինի իմ համար։ Աշխատում եմ քիչ մտածեմ, քիչ տենց էմոցիոնալ դաշտը իմ մեջ փորձում եմ սատկացնել։ Դեռ կարող տակից դուրս չգամ։ Շատ ինքը ծանր բան է ինձ համար։ Կարիքը միշտ ունեմ։ Ես կարևոր որոշումներ կայացնելուց գոնե երկուսի դեպքում իր ներազում տեսել եմ ու ինքը ինձ խորհուրդ է տվել։ Ու ես շարժվել եմ այնց ոնց որ ինքը ասել է։ Երկուսի դեպքում գոնե ես դա արել եմ։ Ինքը այն մարդկանցից էր, որ երբեք չէր ասում, եթե սենց չանես, որպես ծնող ինքը իրավունք ուներ։ Եթե սենց չանես, ինձանից չնեղանաս կամ գնա սենց արա։ Դե ոնց չի եղել։ Ասում էր ձևը սենց է տղա ջան։ Բայց դե դու խելացի տղա ես, նենց արա ոնց որ դու ես ճիշտ համարում։ Բայց ձևը սենց է։ Հասկացաք, ինքը ինձ հուշում էր, որ ես գոնե ուղղությունը հասկանամ ուր եմ գնում։ Մնացածը թողում էր, որ ես որոշում կայացնեի։ Այսա շատ ուժեղ բան է։ А есть какие-то правила воспитания, которые вы переняли от своего отца и сейчас применяете к своим детям? Հա, ոչ չէ։ Կա բաներ կա, որ ես նկատում եմ նույնիսկ։ Ամենայն անկեղծությամբ նկատում եմ, ասում եմ, ոնց որ պապայիս նման եմ անում։ Իհարկե բաներ կա։ Ու ես տղաս շատ նման է ինձ։ Իմ մանկությունը եւ նկարը ցույց եմ տալիս իրան, ասում եմ ես եմ, ինքը մտածում որ ինքն այդ տենց նման է։ Ինչ եմ տղուս օրինակ բերում, որտեվ տղայի դաստիարակության մեջ եմ ես տենց չոր ավելի։ Աղջկաս հետ արդեն ինքը ինչքան մեծանում է, ես արդեն Տայш։ Հա, արդեն ուրիշ ձև պետք է աղջկա, ես էլ եմ չեմ մեծանում։
Իհարկե այն սկզբերին ես կարող էի, ասենք երեխես փոքր աննամարյաս նոր էր ծնվել, ես կարող էի շատ ագրեսիվանալ, եթե ինչ-որ մեկի իր սայլակի այդ կողքով ինչ-որ մի ձև անցներ։ Մի ոնց երեխես պարկած ես, զգուշ եղեք, ասենց բաներ ունեի։ Հիմա ուրիշ է արդեն, հիմա ինքը մեծանում է, ինքի մեջ ուրիշ բան է տեսնում։ Հասկանում եք, ես իր հերոսն եմ հիմա։ Ես պետք է ինձ անեմ, որ իր հերոսը ամենակիչ ինձանից լավ լինի։ Հասկացաք։ Իմ նման եւ ինձանից լավ։ Ես շատ եմ աշխատում այդ ուղղությամբ, նենց եմ անում, որ այդպես լինի։ Իսկ տղան պետքա լինի կարգապահ, տղան պետքա չարչարվի, տղան պետքա ընկնի, հելնի, գլուխը պատին տա։ Պետքա անի դա, սաղ պետքա անի։ Փափուկ տղային մեծացնելը մի քիչ իր վտանգներ ունի։ Չնայած ինքը արդեն տեսակ է, ինքը տենց երևում է իրանից, ինքը արդեն։ И сына вы назвали в честь папы Марат. У нас два Марата. Եվ մեծ եղբորս տղան է Մարատ, եւ իմ տղան է Մարат. Арма, вы, наверное, со мной согласитесь, что бывает так, что люди, когда не знают, как себя вести в той или иной ситуации, они хотят услышать какой-то совет, ну, не будем говорить совет, ладно, просто чтобы тот, кто уже через это прошел, поделился своим опытом. У вас, к сожалению, этот горький опыт есть. Вот что бы вы могли сказать тем, как попробовать собрать себя по кусочкам, когда ты столкнулся с такой трагедией, как потеря родителя? Ես այն ժամանակ դրան պատրաստ չէի, դրան պատրաստ լինելը մի քիչ հիմար բան եմ ասում, ոչ ոք պատրաստ չի, բայց այն ժամանակ ինձ թվում էր, եթե իր այդ մի բան լինի, ես չեմ կարող շարունակել ապրել, այդտենց ծայրահեղ բան եմ ասում ձեզ։ Երբ որ դա եղավ, ես մտածում էի վերջ։ Բայց նախ հավատքն է շատ օգնում։ Երբ որ դու դրան հավատքով ես մոտենում։ Իմ մոտ այնքան հարցեր էին, ասում լավ, բավ սենց, բանենց։ Ու այդ ժամանակահատվածում, տեսեք, ոչ մի մարդ ձեր կյանքում պատահական չի։ Ոչ մի մարդ։ Ու իմ ընկերը Սյոման ինքն էլ է իմաստեղ։ Ինքը շատ խորացված, ինքը այդ հարցերի պատասխանները սենց տալիս էր ինձ։ Դու գնում էի քահանաների հետ էի խոսում, ասում էի, ոնց է, ինչ եղավ, ինչի սենց եղավ, ախր չէ որ ես սենց եմ։ Այդ հարցերի պատասխանները երբ որ ստանում ես, կամաց հավաքում ես, հասկանում ես, ու պատասխանատվության զգացողությունը, որ քո ծնողը իր կյանքից հետո ոնց է ուզում քեզ տեսնի, կոտրված, ջարդված, լացող, անընդհատ խմող, չէ, ուզում է քեզ տեսնի ուժեղ, ուրախ, հաջողակ, շարունակող, այս է կարևորը, հասկանում եք, ու ես ամեն ինչ անում եմ, որ հենց այդ հենց էլ շարունակվի, որ ես գնամ իր մոտ, ես երբեք այդ բառը չեմ օգտագործում, գերեզմաններ ես չեմ ասում, ես գնում եմ պապայի մոտ, գալիս եմ ու ես վստահ եմ, որ ես արել եմ ամեն ինչ ու անում եմ ամեն ինչ, որ ինքը հպարտ է 100%-ով։ Ես իբրև ծնող իմ երեխաներին պատրաստելու եմ այդ մտքին։ Ես իրանց արդեն ասելու եմ, բայց մեզ դա չեն ասել։ Արդեն ասելու եմ, որ ես անվերջ չեմ, ձեր մայրը անվերջ չի։ Ոչ ոք ստեղից ոչ ոք կենթանի դուրս չի եկել։ Ոչ ոք անվերջ չի, դուք պետք է պատրաստ լինեք ու երբ որ դա եղավ, դուք պետք է արժանապատիվ դա տանեք։ Արժանապատիվ։ Պինդ։ Չեմ ասում չլացեք, չեմ ասում չկարոտեք մեզ, բայց ամեն ինչ անեք, որ մենք հանգիստ լինենք, որ ձեր կյանքը լավ կշարունակվի, ուրախ կշարունակվի, կբազմանաք, կշատանաք։ Այս է օգնում։ На этом ваши испытания не закончились, к сожалению, и как раз-таки в этот период вы хотели найти какое-то утешение, да, вы хотели ребеночка, чтобы найти в этом какую-то тоже, да, поддержку. Но так получилось, что вот это ваше желание, ожидание малыша продлилось длиной в 3,5 года. Как на тот момент психологически вы и Анна проходили вот это ожидание? Ինձ թվում էր, որ ես 1 վայրկյան շուտ երեխա ունենամ։ Ինձ չէր թվում, ես այդպես ուզում էի։
ինձ թվում էր, ինչու եմ ասում, թվում էր, որ իմ փրկության հիմնական բանը դա է, որ ես երեխա ունենամ ու իրանով ապրեմ։ Այտենց էի մտածում, որ դա ինձ շատ ու ամեն անգամ վռազում էի, հենց ամենասկզբից շտապում էի, ասում էի վերջին ինչ։ Այտենց էդ էլ էր մեզ համար մեծ փորձություն։ 3.5 տարի մենք ամեն ինչ անում էինք, ամեն ինչ փորձում էինք, որ ինչի չի լինում։ Չկար ոչ մի պատճառ, որ մենք երեխա չունենանք։ Չկար։ Հույսս մի տղա եմ ուզում, որ բան։ Եղավ այնպես, ինչպես որ եղավ ու ես այնքան ուրախ եմ, այնքան երջանիկ եմ, որ այս ամեն ինչը, որ իմ կյանքում եղել է, ինձ համար եղել է որպես դաս։ Ինքը չի եղել որպես բան, որը կարար չլիներ, ես էլ տենց ինչի տենց եղավ։ Սա կյանքի փորձն է։ Սա դաս է, որ Աստծուց առաջ չընկնենք, որ չմտածենք, որ մենք ամենակարողն ենք, որ մենք ոնց ուզենք տենց է լինելու է։ Ես զարմանում եմ այդ մարդկանց վրա, ովքեր տենց են մտածում օրինակ։ Այդ դա ամենամեծ սխալմունքն է, դա խաբկանք է։ Ու հիմա երբ որ ես մի բան մտածում եմ, ես անպայման Աստծո ու իմ հավատքի գործոնը անպայման հաշվի եմ առնում։ Հասկանում եք, դրա համար հիմա Աննային նույնիսկ ասել էին բժիշկներից մեկը ասել էին բանը ջայլ աղջիկ ես ինչ ես ընկել դրա հետևից ասեցին որ չի ստացվի իբր պատճառը իմ մեջ է գնա կյանքը դասավորի մի բանը շատ ենք ցանկացել ամեն ինչ փորձել ենք բայց երբեք դարդոտած բարձ գրկած չենք լացել ասենք այս անգամ էլ չստացավ չէ վперед էլի համբերություններ այստեղ էլ համբերությունը օգնեց այդ սերն էր այդ հավատն էր դեպի մեկը մյուսի այսինքն երեխա լիներ չլիներ մենք իրար սիրում էինք սիրելու էինք Ես ու դու մեր սիրով արարեցինք ես ու դու նոր աշխարհ հորինեցինք ես ու դու նոր գարուն նկարեցինք ես ու դու ծովերին ջուր տվեցինք ես ու դու արևի լույս տվեցինք ես ու դու մեր սիրով կյանք տվեցինք ես ու դու Փառքաս ամեն ինչ նենցա ոնց որ կա ես ոչ մի բան չեմ կարա փոխեմ եւ հիմա եւ վաղը մեր կյանքն է մենք ապրում ենք ամենագլխավորը մենք նվիրված լինենք մեկս մյուսի մեր ընտանիքներին մեր երեխաներին եւ դա տղաների գերագույն կարևոր բանն է որ տղաները լինեն ազնիվ եւ նվիրված իրանց սիրելիներին եւ իրանց ընտանիքներին դա շատ կարևոր է մնացած ոչ մի բանի մի նայեք А когда вы достигли желаемого и стали родителями, вы нашли для себя ответ на вопрос, почему это случилось не тогда, когда вы хотели? Իհարկե։ Какой? Իհարկե։ Դա կդառնար, որ ես ուզեցի ու ունեցա, ստացա։ Եվս մեկ անգամ ինձ հետ կգցեր այն հաստատված մտքից, որ շատ քիչ բան է մեր ձեռքերում։ Հասկանում եք, ես ուզեցի, ես ունեցա։ Դրանից հետո ես սկսեցի հիմա էլ եմ ուզում ել ու ինձ կթվար ու ես ամեն ինչ ինչ որ ուզում եմ, ես ստանում եմ, բայց իրականում այդպես չի։ Ինչ որ բան ստանալու համար դու ինչ որ մի բան պետք է անես ու դա քոնը պետք է լինի։ Դա քո բաժինը պետք է լինի, դա քո ղսմաթը պետք է լինի հայերեն բարգաճ։ Եթե քոնը չի, ուզում ես ինչ ուզում ես արա։ Եթե դրա ժամանակը չի, ինչ ուզում ես արա։ Դրա համար պետք է ուժեղացնել հավատքը, պետք է ապրել հավատքով։ Դա շատ կարևոր է։
Вы как-то трансформировались как личность после этих испытаний? Что-то у вас поменялось? Ես փորձում եմ ավելի հանդուրժող լինել։ Փորձում եմ ավելի հանգիստ, ավելի այդպես ստապ դատել ամեն ինչը։ Փորձում եմ։ Դա էլ դժվար բան է։ Պատասխանատվության զգացողությունն է մեծանում։ Դու դա չես գիտակցում, հա, չես ասում, այ հիմիկվանից ես պատասխանատու մարդ եմ, այդպես չի դառնում։ Դու ավտոմատ զգում ես, որ արդեն ինչ-որ մի բան փոխվել է մեջդ, որը առաջ չի եղել։ Ценности тоже, да, меняются? Իհարկե։ Արժեքներն էլ են փոխվում, քո То, ради чего ты мог раньше переживать. Իհարկե, քո կինն էլ քո համար ուրիշ է դառնում, երբ որ ինքը արդեն մայր է։ Այդպես բաներ լինում է քո հետ։ Իհարկե ամեն վարքյան դու դրա մասին չես մտածում, բայց ինքը ավտոմատ փոխվում է։ Այդ կյանքի փորձը քեզ ստիպվում է դու արդեն որոշակի հարցերին առանձնահատուկ մոտեցում ցույց տաս։ Հասկանում եք, կյանքի փորձ կարող է հազարատ գիրք կարդաց լինես, բայց չունենաս կյանքի փորձ։ Ու չլինես հաջողակ, ինչ որ նույն այդ կարդացած գրքերի թեմաների մեջ հաջողակ չլինես, դու փորձը չունես։ Կյանքի փորձը դա շատ մեծ նշանակություն ունի։ Ու խելացի մարդը այդ փորձերից, այսինքն այդ փորձություններից քաղում է հենց այդ ամենակարևորները, որպեսզի երկրորդ անգամ դու ուրիշ մոտեցում ցույց տաս այդ պատմությանը, որը քեզ այն ժամանակ ցավացրեց, զարմացրեց։ Բաներ կա, ես հիմա չեմ զարմանում։ Առաջ ես ապշում էի։ Ой, ոնց կարելի է, հիմա չեմ զարմանում։ Թե դան։ Это կյանքի փորձ։ О чем сегодня мечтает Араме? Я мечтаю, о многом я мечтаю на самом деле. Для того, чтобы жить просто и радоваться жизни, слава Богу, у меня все есть. Но как нормальный человек, который все время стремится к чему-то, у меня есть, конечно же, сейчас вещи, о которых я мечтаю. Вещи, о которых я мечтаю. А все остальное у меня есть, слава Богу. Спасибо вам большое. И вам спасибо.